Մարդա իրոգիտխրա ջերջերովից ուստ ինպորմացիը առավոգս չույն ռոգործ մետ պերսոնալի չույն թույս նեբա ոպիտի իկնեբա թու այուցիլելի իկնեբա վակցինիս գակ էթեբա իրադա չեմի ազրիս արիս ասետի ռախան ես ախալի պրոդուկտի զուստատ վերույիտ ույիտ ռոգորի մոգմեն դեպս չույն զետա մարդադրոգիտխրայ Да, իրադա չեմ հինեբարով ոպելի գոտ ջերջերովիտ միան վակցինաս արգավիկ էթեպտի։ Ոպելի ասետ չեմ տխով որիս ամից լիստ ինգավիկ էթե գրեպիս վակցինա դա ռամոդենի մետղետ հաղսցուտատ գրզնովդի դա ռախանիս ախալի պրոդուկտի